Էն ով ա վազում։ Ով ա, ով ա, ով ա։ Կապի ворցուկը, դե սպասի, ворցուկ, մի հատ կապեմ։ Դե գնա, գնա որ։ Այ, Զաբելիկս։ Հանգստացեք։ Արդեն փոքրներն են ժխուրներ դնում։ Կաման, սեք մի հատ։ Սա կաման, ապակիների մեջ մի մտի, Զաբել ջան, սպաս մի հատ էս ապակիները մաքրեմ։ Հալ քեզ կապեմ, էս ապակիները մաքրեմ, ворցուկ վեր կաց, էստեղ չէ։ Մաքրեցի, որովհետև փոքր ապակիներ էին, կարող էին վնասել իրենց։ Երբ որ մարդիկ խոսում են աղբից ու մաքրությունից, լավ կանեն միայն իրենց շեմի մասին չմտածեն ու որտեղ թվում է աչքից հեռու բերեն ու աղբը լցնեն։ Այդպես մաքրասեր չեն դառնում։ Պուպուշս։ Հա, սիրուններս, դուք էստեղ մի քիչ զբաղվեք, ворցուկին էլ տամ մի քիչ զբաղվի, մինչև մտնեմ երեք գժուկների ու կատուների մոտ գամ, լավ։ Հա, սիրուններս։ Կեր ворցուկ ջան, որ ուշք ու միտքդ այն կողմերը հաչալը չլինի մինչև։ Կեր արևս։ Մուլտիկ ջան, արի, եկել եմ։ Կերն ու ջուրը լցրել եմ, արի կեր սիրունս։ Լունտիկի հետ էլ չես կռվում, կգա կուտի, եղավ։ Պուպուշներս։ Հա։ Մի հատ հանգիստ, ոչ։ Եվ Բլեքը սիրուն նստել սպասում։ Հա, Բրաուն, մի քիչ Բլեքից օրինակ վերցրու, մի քիչ չարություն արա, գիժ։ Մալինչիկս։ Դե լավ, խելոքի չեք կերեք, հերիք ա գժություն անեք։ Տեսեք, Բլեքը խելոք ա նստել, իսկ դուք։ Ջուրներ։ Հա, Մալինան էլ ա խելոք, Մալինան էլ ա շատ խելոք, շատ մի հատ նայեք հայացքը, կապ չունի, որ Բրաունի պոչը գնում գալիս ա։ Բրաունչիկ խելոք, լավ։ Ինչպես կարող ա Բրաունչիկը հանկարծ գերակտիվություն ցույց չտա, չի կարող, չի կարող։ Տես, տես իրեն, տես Մալինան գնաց ուտելու, դուք է գնացեք, սիրուններս, գնացեք։ Հա, հա, դու կարողանում ես այսպես երկու ոտքի վրա կանգնել, կարողանում ես։ Մի անգամ Բլեքը մտել եմ, գոռում եմ, «Բլեք, Բլեք, Բլեք», չի դիմավորում, ասի ինչ ա պատահել, գամ վերևը տեսնեմ գնացել իրա համար, այնքան խորն ա քնել, մինչև չեկա ձայն չտվեցի, չարթնացավ։ Այսքան մի քիչ տնջոյ ա մեր Բլեքը։ Հա, Զաբել ջան, ներսում էլի ավերակ ա, չեմ կարող հասնել ձեր մոտ։ Հա։ Ավելորդ մազիկները հանեմ, միշտ ուշադիր եմ, որովհետև տարածքը այնպիսին է, կարող է տիզ լինել, կարող է ինչ-որ վնասվածք լինել, միշտ աշխատում եմ ուշադիր լինել, նայել ամեն ինչ կարգին է, թե ոչ, բացի կերակրելը։ Երևի ներսի էս դիմացի հատվածը ձեզ տամ, հա, կեր ու գնամ, որովհետև ներսը էլի անանցանելի է։ Հա, ворցուկ, պատրաստ ես։ Եկա։ Մամատ արդեն ներսում է, հա, շշերի պակաս չկա, ուղղակի այս մեկը դեռ կոտրված չի, եկեք։ Դա, եկեք այսօր էլ ձեզ էստեղ տամ։ Արի, Ավրորա, անիմաստ է հասնել այն կողմերը, որովհետև իմաստ չկա, քանդած է։ Արի, արի, արձակեմ։ Ո՞նց չարձակեմ, այ գժուկ։ Լավ, արձակեմ ու ձեզ կերակրեմ։ Ահա։ Այսօր այստեղ կուտեք։ Կեր։ Կեր, սիրունս, կերեք։ Այնտեղ դեռ քանդված է։ Թող այստեղ ուտեն, իսկ դրսի հատվածում ծառի տակ ջուրը կա, իրենք տեղը գիտեն։ Այնտեղ կլցնեմ ջուրը, մինչև հասկանանք այն տեղը ինչ ա լինում։ Դե կերեք ու լավ մնացեք, սիրուններս։ Այսպես գալիս են, կանգնում են, որ իրենց սանրեմ։ Սանրվեց, պրծավ, հիմա հերթը Ավրորայինն ա, հետո կանցնենք Զաբելին։ Սանրելուց հետո Զաբելը ընդունեց հորիզոնական դիրք։ Ավրորա ջան, սանրեցի ու գնացիր խոտերի մեջ, դե լավ դու գիտես։ Հա, որձու գիտես, գնում եմ, ինձանից առաջ ես, չէ, արի հետ։ Չնայած մեկը գիտեմ, որ գալու ես։ Դե լավ, լավ եղեք։ Վերջն ես էլի, վերջն ես։ Այս սենց ամբողջ օր պառկում ա, ասում ա սիրեք ինձ։ Ես էլ սիրում եմ, ինչ անեմ։ Աչքդ կպավ, Զաբել։ Գիշ։ Ահա, Գամփռը տեղափոխվել է էլի շենքի մյուս կողմը։ Այստեղից։ Գամփռն ա ու Սամի պոչն ա։ Շենքի բակում են։ Մոտենամ տեսնեմ ինչ, որ մեկն ա։ Նոր շուն ա։ Անծանոթ ա։ Ժամանակ առ ժամանակ չնայած տեսնում եմ։ Դե լավ, արի։ Ահա, այն օրվա շատ փոքրիկ սպիտակ շունիկը։ Սպիտակ։ Սիրունիկը ավտոտնակի մոտակայքում պառկել ա ու սպասում ա գժուկը։ Սիրունիկ, ինձ է սպասում։ Հա, հələ վեր կաց արի տեսնեմ։ Արի, արի։ Արի տեսնեմ հələ։ Դե արի։ Քնած է, վեր կացավ ու այսպես ձևից թիթիզի պես առաջանում է։ Արի, արի։ Բեբի, կինը ասում ա, այսօր ուշացել է, շներն եկան, պառկան, պառկան, գնացին, միայն ինքն ա մնացել։ Հա։ Դե կիր լավ։ Ագռավներն էին ուտում։ Բա, սիրունիկ։ Այստեղ ձեռքի հետ ագռավներին էլ ենք կերակրում, հենա սպասում են։ Սիրունիկ, բայց ինչ լաչառն ես։ Մեղք ա, չէ, թող ուտի, մեկ ա բոլորը դու չես ուտելու, իրա բաժինը լցրել եմ։ Ինչ լաչառություն ես անում, բայց։ Հանգիստ, շատ լաչառ։ Լաչառուշկա։ Մեկ, երկուս, երեք տեղ լցրած կա, ամեն դեպքում ինքը մեկ ա բոլորը չի ուտի, ուղղակի մեր սիրունիկը մի քիչ լաչառուշկա ա։ Ստերջացված լաչառուշկա ա։ Հա, հա, կեր, լաչառուշկա ջան։ Հանգիստ։ Արջուկեն քնեկել, լավ, ես գնամ, քանի կռիվ չի սկսել։ Որձ ես, բայց այնպես լաչառություն դրեց սիրունիկը, որ վախեցար կպար դռանը, հա։ Դե լավ, լավ։ Ա, վերևից հասկին ա երևում։ Այստեղ ես քեզ կեր կտամ մի քիչ։ Սպիտակ, պետք չի գնաք։ Եկեք դուք, դուք ընդհանրապես եկեք։ Ոնց ա սպիտակը։ Լավ ա։ Այ թիթիզ։ Դե եկեք։ Դե եկեք, եկեք, եկեք։ Եկեք սիրուններս։ Սևքը լավ ա։ Դե եկեք, գնացինք։ Աղկոտ, քեզ չէի տեսել, այդ որտեղ էիր թաքնվել, արի, լավ, արի։ Արդեն դու իրանց խմբից ես, հա։ Իրանք թույլ են տվել, հա։ Սպիտակը, արջուկն ու սևուկը քեզ թույլ են տվել, դարձել եք դուք երեքի փոխարեն արդեն չորս, չորսն է վախկոտ, ինչ էլ իրար գտել եք։ Այնտեղ քանի որ էլի ինչ որ տեխնիկա է աշխատում, մարդիկ կան, եկեք էս կողմով։ Այ այսպես։ Կերով ու շներով պտտվում են, գտնում հարմար տեղ, փորձում կերակրել։ Ահա, փորձեցի այսպես հարմարացնել, որպեսզի ուտեն։ Վախկոտը, սպիտակը, սևուկը, արջուկը, բոլորը ուտում են։ Այսօր էլ այստեղ կերեք այսպես։ Հա, վախկոտ ջան, կեր։ Դիպչեմ, դիպչեմ։ Հազոր է։ Կեր։ Սևուկ, մի քիչ մոտեցի, բերեմ հասցնեմ այդտեղ։ Հե կեր, Սևուկ ջան, կեր։ Ահա։ Կերեք ու լավ մնացեք։ Կարևորը կարողացա անկյուն գտնել ու կերակրել, այսպես պտտվելով Բյուրեղավանի փողոցներով։ Ահա, ագռավներն էլ միացան։ Չեմ կարող անտարբեր գնալ, այս փոքրիկին այստեղ չկերակրելով։ Կեր փոքրիկ։ Ահա, Բյուրեղավանի մաքրուհին ասում է, Գամփրի մասին էր խոսում, մեր շենքի մոտ նստող, իբրև վրա է տալի, չգիտեմ ինչու է վրա տալի, բայց զարմանում եմ, որ նա վրա է տալի։ Դե կեր։ Ահա, Գամփրիկը քնած է։ Զարմանալի է, նա ոչ ոքի վրա չի տալի, բայց այդ կինն արդեն որ երրորդ անգամ ինձ ասում է, որ Գամփրը իրեն վրա է տալի։ Այստեղ երևի գործում է էլի նույն սկզբունքը։ Գուցե ինչ-որ բանի, ինչ-որ մեկի հետ է ասոցացնում, որը նրան ցավ է պատճառել, չգիտեմ։ Եվ այդ կնոջ վրա անմեղ տեղը վրա է տալիս, ինչպես ինքն է ասում։